Միայն ջերմաչափվելուց ու դիմակ վերցնելուց հետո Բարքեմփը միշտ է մարդաշատ 12 տարի առաջ տեխնոլոգիական ու մեդիա ոլորտի ամենատեխնոկրատները սկսեցին այս հավաքը։ Միակ դաթարն անցած տարի էր։ Մարդիկ կան, որ 2019 թվականի վերնազգեստներով են գալիս, մենք իրենց ասում ենք, որ արդեն փոխելու ժամանակն է։ Հաստատ բոլորին կբավականացնի, բոլորն էլ շատ սիրով վերցնում են։ Բարքեմփի տարբերանշանով շապիկներին այս տարի ավելացել են ստիկերներն ու փիները։ Տիշերտների վրա, եթե տեսնեք, շատ հետաքրքիր գրություն կա, որ նշանակում է «This shirt is on fire», որտեղ Բարքեմփը ոնց որ fire լինի բոլորի համար։ Գրատախտակին ինչպես միշտ թեմաներն են ու սրահները միաժամանակ տարբեր վայրերում տարբեր թեմաներով քննարկումներ ու դասախոսություններ են։ Այս տարվա սուպեր թեման արհեստական բանականությունն է, հետ չմնալով համաշխարային տրենդից։ Հայկական Բարքեմփում շատ է արհեստական բանականության, մեխանիկական ուսուցման թեման եւ բավական շատ է կիբերանվտանգության թեման, եւ դա երևի հասկանալի է, որտեվ անցած տարին մեզ ցույց տվեց, որ առանց կոնե այդ երկու դիսցիպլինների լուծում չկա, հա, այս երկրի համար։ Բարքեմփի հնաբնակներից մեկը Սամվել Մարտիրոսյանը մեծ սրահում է հավաքել երիտասարդներին նորից արհեստական բանականության մասին խոսելու։ Կա հնարավորություն, որ այս ամենը օգուտ մարդկության կզարգանա, եւ հակառակը, որ հիմնական կիրառումները կլինեն, օրինակ, տոտալիտար համակարգեր ձևավորելու կամ ռազմական ոլորտը ավելի այսպես վտանգավոր դարձնել։ Մի քանի շաբաթ առաջ, օրինակ, առաջին դեպքը արձանագրվեց, երբ հաստացի դրոնը ինքնուրույն որոշում էր կայացել հարվածի, այսինքն մարդ չի խառնվել։ Գիտական հարցեր նույնպես կքննարկեն գիտուժի պանելային քննարկման գլխավոր հյուրը ակադեմիկոս Արթուր Իշխանյանն է։ Թևակոխել ենք տեխնոլոգիաների դար, տեխնոլոգիաները մեր շուրջն են, այդ ձեր բռնած ձայնառը կամ հեռուստաընդունիչը, հաղորդումները, այդ բոլորը գիտության արդյունք են, և գիտական ոլորտում մրցակցությունը 21-րդ դարում աննախադեպ մակարդակի է բարձրացել։ Ցավոք սրտի անցած 44 օրյա աղետալի պատերազմը մեզ նաև լուրջ դասեր տվեց, որը ցույց է տալիս, որ անհրաժեշտ է դա զարգացնել մեր երկրում։ 2000-ից ավել։ Բանախոսը ճշտում է, թե Facebook-ում ով քանի ընկեր ունի, ամենաքիչը 300 ընկեր ունեն, առավելագույնը, որ թույլ է տալիս սոցցանցը, 5000-ն է։ Թե ուղղակի կապը պահելու միջոցան։ Networking։ Լավ։ Իսկ ինչա networking-ը, մի քիչ դրա մասին խոսենք։ Networking, սոցցանցեր, վիդեոբլոգինգ, մեդիագրագիտություն, ծրագրավորում ու կիբեր անվտանգություն թեմաները Բարքեմփում բազմաթիվ են։ Այսքան է երևի։ Երբ սկսվեց Բարքեմփը, այսօրվա մասնակիցներից շատերը դեռ դպրոցական էլ չէին, այսօր ելույթ ունեցողների ցանկում են։ Մանուիրիցյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։